Բարքարների ռացիոնալ հատվածին հպորձենք ընթացք բալ և դրա շուրջ ձերբերել համաձայնություն։ Բայց էլի եմ ասում, մենք իրողությունների ես պետք է հաշվի նստեք և պետք է հասկանանք, որ առավել ևս բոլոր ոլորտները մենք պետք է ոչ թե ցնցումային փոփոխությունների ճանապարհ ընտրենք, այլ ընտրենք կառուցողական փոփոխությունների ճանապարհ։ Ես հիմա այսօր եմ քննադատություններ եմ լսել գործող համակարգի հետ կապված, բայց նաև մենք եկել ենք ընդհանուր այդ առարի, որ բոլոր հարցերը պետք է մանրամասն ես նշորեն քննարկել, որպեսզի մենք ունքը սարքենք տեղը աչքը չհանենք, այսինքն ընդհանրապես բոլոր դեպքերում անկանոն գործողություններ անել պետք է բացառվի, պետք է լինի ինստիտուցիոնալ վերլուծություն, ինստիտուցիոնալ առաջարկներ և ինստիտուցիոնալ լուծություն։